Գունային ինդիկատորով մենք ստանում ենք միանգամից համակարգչային վերլուծություն, որտեղ այստեղ ներկայացված է կազմակերպությունը, դասասենյակներում միջանցքում սանհանգություն, ջերմությունը, ամպլիտուդներով, ասենք կոնկրետ առաջի դպրոցում 17-ից 22 է, միջանցքում 15-ից 16, սանհանգություն 17-ից 17։ Սա այն գրաֆիկն է, որով ամեն օր համապատասխան ուսումնասիրություններից հետո ներկայացվում է ջերմաստիճանային պայմանները, իսկ գունային ինդիկատորը ներկայացնում է նորմալ շեղում լինել-չլինելը։ Գյումրու ֆոտոն վարժարանը և թիվ 37 ավագ դպրոցը ջերմացվում են ընդհանուր կացայատնից, ինչպես հավաստիացնում են տնօրենները, արձակուրդների ընտասկում ևս կառույցները ջերմացվել են։ Ամեն ինչ հարկից դուրս կբերվեր, եթե մենք ջերմացման գործընթացը դադարեցնենք։ Այսինքն այն սենյակները, որտեղ հնարավոր էր նաև էլեկտրակայացալիքների օգնությամբ, մենք փորձեցինք նաև այդ եղանակով, որտեղ մենք ունենք նաև նգուղային հարկ, որտեղ հուսականությունը պապանելու համար այդ խնդիրը կար։ Մենք հերթապա ռեժիմով ենք ջերուցել, այսինքն ջերուցում են լոկալեր և մենք անջատել դա չենք կարող։ Հերթապա ռեժիմով ջերուցման ժամանակ դպրոցում ջերմաստիճանը եղել արձակուրդների ժամանակ 10-ից 12 աստիճան, բայց քանի որ ունենք կրթության գիտության նախարարի հրաման, որ արձակուրդներից հետո 10-ը վերսկսվելուց առաջ պետք է դասասենյակներում ապահովի նորմալ ջերմաստիճան, ուժեղացվել է դրանից մեկ շաբաթ առաջ։ Հետևում ենք ջերմային ռեժիմի և տեսեք վառարանի տիպը, վառարան գազով, վառարան համակարգով, լոկալ ջերմություն։ Մենք նաև դա ենք հաշվի առնում և իրենց ապահոված ջերմությունը, ինչքանով է նորմային համապատասխանում։ Հակառակ դեպքում միջոցառումներ ենք ձեռնարկում, առաջարկություններ ենք տալիս պատկառ մարմիններին։ Այս ուսումնական հաստատություններում բացականների թիվը մեծ չէ, ֆոտոն վարժարանի դեպքում ընդհանուր աշակերտների թվի 5% է կազմում, նշում է տնօրենը։ Քիչ առաջ ամփոփեցի, նորից դադարում է 4.5-ից 5% բացակայություն, այսինքն սա գերազանց արդյունք է։ 470 աշակերտ, մոտ 30 բացակա ունենք, 3 ու այսօր 10 բացակա ունենք։ Ամենօրյա տվյալները մենք մուտքագրում ենք, բացակաների թիվը, հիվանդների թիվը, սուրշնչական վարակներով, չրծաղիկով բացակաների թիվը, և այստեղ մեր մոտ արդեն վերլուծական տալիս է տոկոսային հարաբերությունը։ Երեխաների թվից ելնելով բացակաների թիվը ինչքան է կազմում, կարմիրը արդեն ռիսկային տարածք է, 17-4 ասենք կոնկրետ 5-րդ դպրոցի համար 17-4 ցուցանիշը բարձր է։ Հստակ հրահանգի համաձայն բոլոր հաստատություններում արգելվել է սուր շնչառական հիվանդություն ունեցող երեխայի մուտքը վարակի տարածումը կանխելու համար։ Բուժ աշխատողների հետ, պոլիկլինիկ ծառայությունների, բուժ աշխատողների, ուսուցիչների և դպրոցի կցված բուժքույրերի հետ միասին կարողանում են ֆիլտրել բոլոր այն հիվանդ կամ կասկածելի հիվանդ երեխաներին, որոնք հետագայում բժիշկը պետք է ճշտի ախտորոշումները։ Համաճարակաբան Արմինե Անդրյանը իրավիճակը գնահատում է նորմալ, հաշվի առնելով հատկապես այն հանգամանքը, որ ուսումնական հաստատություններում նույն ջերմաստիճանն է ապահովվում, ինչպիսին մյուս մարզերում։ Ըստ նրա, եթե բացակաների թիվը մինչև 12% է, համարվում է նորմալի սահմանում։ Մարզում սանդղակի ցուցանիշը փոքրինչ բարձր է։ Դա պայմանավորված է մի քիչ ծնողների անվստահությամբ, կարելի ասել, այսինքն հեռուստացույցով բազմիցս լսում են, որ խնդիրներ կա հիվանդության հետ կապված, հիվանդացությունը բարձր է, և նրանք գուցե նրանցից մի մասը ուղղակի վախենում է դպրոց բերել։ Մասնագետները շարունակում են հորդորել երեխաներին հագցնել եղանակին համապատասխան, հնարավորինս սահմանապակել շփումը հիվանդների հետ, չզբաղվել ինքնաբուժությամբ։ Ալիսա Հակոբյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագիծ։